Թերևս խորհրդանշական է, որ Արցախի падգամավորից հետո եմ ելույթ ունենում, որովհետև մեր սիրտը Արցախի հետ է, որովհետև Հայաստանն առանց Արցախ եւ Արցախն առանց Հայաստան անպաշտպան են ու որբացած։ Հետևաբար, մեր միասնությունը կասկածի տակ դնողներին պետք է նետել քաղաքական աղբանոց եւ մաքրել մեր երկիրը ներսից քայքայող միջատներից։ Մենք ծանր ժամանակներ ենք ապրում։ Աշխարհն իրար է խառնվել։ Մեր ճշնամիները սպասում են ուկրաինական ճգնաժամի հանգուցալուծման ի վնաս Ռուսաստանի, որպիսի հարձակվեն մեր վրա։ Հայաստանի թավշյա իշխանությունները բերեցին պատերազմ ու պարտություն։ Հիմա էլ բերում են նոր խայտառակություն, իրենց թուրքական վեկտորն առաջ մղելով եւ Ռուսաստանի դեմ խաղեր տալով։ Հայաստանը մենակ էին թողել 44 օրյա պատերազմի օրերին, հիմա էլ են նույնն անում։ Անգրագիտությամբ թե դիտավորությամբ արդեն էական չէ։ Էականն այն է, որ Հայաստանը սրանք ուզում են դարձնել թուրքական ոտնաման սրբելու տեղ։ Ներսում էլ խրախուսում են հակառուսական քարոզը։ Աշխատում են Ռուսաստանի դեմ այն դեպքում, երբ այդ երկիրն է Արցախի գոյության երաշխավորն ու Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովողը։ Ես ամենևին արտաքին կողմնորոշումների կողմնակից չեմ, բայց ռեալ եմ գնահատում իրավիճակը ու փնտրում Հայաստանի եւ Արցախի շահը, այլ ոչ թե Հայաստանի ու Արցախի հաշվին դրսի, այդ թվում մեր թշնամիների շահի սպասարկում։ Պետք է ապավինել սեփական ուժերին ու միաժամանակ դաշնակիցներ ակնկալել։ Դաշնակցում են ուժեղի եւ արժանապատիվ կեցվածք ունեցողի, այլ ոչ թե ողորմելիի հետ։ Եթե որոշենք ոտքի կանգնել, ապա աշխարհում ոչ մեկն ու ոչինչ մեզ չեն կարողանա խոչընդոտել։ Իսկ եթե որոշենք ծնկի գալ ու թշնամուց խաղաղություն մուրալ, ինչպես օրվա իշխանություններն են անում, ապա կարհամարվենք աշխարհի կողմից, չենք հարգվի դաշնակցի կողմից ու կոչնչացվենք թշնամու կողմից։ Հայաստանի իշխանություններն ընտրել են մահվան ճանապարհը, անունը դնելով խաղաղության դարաշրջան։ Իրենք գլուխները մինչև գետին խոնարած կանգնել ու թշնամուց ողորմություն են խնդրում, բայց դա իրենց, այլ ոչ թե հայ ժողովրդի ընտրությունն է։ Իրենք իրենց կաշին են ուզում փրկել, ապավինելով թուրքական օրակարգին։ Մենք մեր օրակարգն ու արժանապատիվ խաղաղության բանաձևը պետք է կյանքի կոչենք։ Այս իշխանություններին եթե մնա, ապա մենք թուրքական վիլայետ կդառնանք։ Իրենք առաջնորդվում են պարտվածի հայեցակարգով, ասում են միջոցներ չունենք ու շարունակում են մսխել բյուջեն։ Արցախում հումանիտար աղետ է, իսկ սրանք մատը մատին չեն տալիս։ Փոխարենն իրենց անձնական շահը լավ էլ պաշտպանում են եւ պետության հաշվին ապրում։ Բերեմ կոնկրետ օրինակ, որն այսօրվա թեմային առաջին հայացքից չի առնչվում, բայց միայն առաջին հայացքից։ Այդ օրինակը ցույց է տալիս այս իշխանությունների ցինիկ փարիսեցիական էությունը։ Բյուջեի թալանից, ժողովրդի գումարների մսխումից, անիմաստ այցեր կատարելուց տարիներ շարունակ բողոքող եւ իրենց մեջտեղից փրթիկ-փրթիկ անող նախկին հեղափոխական տղաներն ու աղջիկները այսօր իրենք են ձեռքները մցրել պետական բյուջեի մեջ ու թալանում են, վատնում ինչքան ուժ ունեն։ Մասնավորապես գերիների եւ անհետ կորածների ծնողների հետ փակ հանդիպման ժամանակ կոկորդիլոսի արցունքներ թափող Ալեն Սիմոնյանը ու ԿՊԱ-ական մի քանի падգամավոր այդ հանդիպումից օրեր անց մեկնեցին հունական գերթանկարժեք Միկոնոս կղզի եւ ֆինանսավորման կասկածելի աղբյուրների հաշվին մի լավ զվարճացան։ Գերիների մասին ահա այսպես էին մտահոգվում՝ ուրախանալով եւ դիսկոտեկում վեր-վեր թրջկոտելով։ Հիմա էլ նույն Ալեն Սիմոնյանը հսկայական պատվիրակությամբ մեկնել է Բալի։ Այսպես մսխում են հարկատուներից վճարած գումարները։ Այսպես են սրանք ավելացնում Հայաստանի Հանրապետության պաշտպանունակությունը։ Թուրքական օրակարգին այս իշխանությունները դրա համար են կողմ, քանզի մեր թշնամիների բոլոր նախապայմանները բավարարելու դիմաց թուրքերից ակնկալում են իշխանական աթոռի պահպանության աջակցություն։ Թքած թե Արցախի հետ ինչ կլինի, Հայաստանն ինչ օրը կընկնի։ Իրենք համաձայն են Արցախն Ադրբեջանի կազմում տեսնել։ Նիկոլ Փաշինյանը բազմիցս հրապարակավ,
ճակերտավոր հիմնավորումներ էր ներկայացնում եւ այսպես ասած ապացուցում, որ Ղարաբաղն Ադրբեջան է եւ բացականչական նշան։ ԿՊԱ-ական որոշ պատգամավորներ նրանից հետ չեն մնում։ Այս ամենի դեմն առնելու կարևոր նախապայման իշխանապահությունն է։ Աշխարհի այս խառը վիճակը եւ մեր տարածաշրջանի առանձնահատկությունները հաշվի առնելով մեծ շռայլություն կլինի պարտության նվաստացման խորհրդանիշ ղեկավար ունենալը։ Շնորհակալություն։